Պարոն Նիկոլյան, այսօր առաջին օրն է, որ դուք հացադուլ եք հայտարել Ֆրանսիայի դեսպանատան դիմաց։ Ինչ պահանջով եւ մինչեւ երբ եք նախատեսում այստեղ մնալ։ Պահանջը այն է, որ նորից եմ գերգնում Ֆրանսիայի կառավարությունը, պետությունը, Էմանուել Մակրոնը, իրանք մեղջուն են, սխալ են արել, ամենակեղտոտ ու կոռուպացված անձնավորությունն են ուղարկել Հայաստանում իբր դեսպան։ Նրանից առաջ շատ խնդիրներ է արել Կոլումբիայում, բայց արի մնանք Հայաստանի վերաբերյալ, երբ Ֆրանսիայի դեսպան Հայաստանում, որ պետք է ներկայացնի միայն ու միայն Ֆրանսիայի շահերը, ու այդ անձնավորությունը, նորից եմ գրգնում, անլույով կոռուպացված է Գաշարկաստանում, Պողաստանում, որպես մեր սակայն տվյալները, ռազմական կախումները, հիրասաղ հանդիպումները, չերեզ իր ամուսինը հաստում է Բաքու, որ գնացել է իր ամուսինը, նրա համար միլիոններ են ստանում ու հաշիվ են բացում Հոնկոնգում, HSBC ու ամենամեծ սխալը ֆրանսական կառավարությունի նալոգներին չեն հայտարարում, դա կոչվում է fiscal evasion, evasion fiscal, ոնց ասում է Ֆրանսիայի այսօրվա կառավարությունի խոսնակը Գաբրիելատալ, դե եթե սխալը արել է, նրա համար պատասխան տա, իր առաջի պաշտոնն է իբր դեսպան, ինքը միշտ եղել է իր ամուսինի կողքը, որ ինքը միշտ դեսպան է եղել իր ամուսինը, որ ստեղ է իր հետ, Վեոլիա ջուր, էլ չգիտեմ ինչ, Golden State Bank of America, հազար կոռուպցիոն գործ, պարոն Փաշինյան ասում է, այլ կոռուպցիոն գործը Հայաստանում պետք է ոչնչացնենք, դե խնդրում եմ պարոն վարչապետին ինքն էլ մի հայտարարություն թողանի, ինքն էլ շատ լավ դեղյակ է, ես կառավարությունին իր համարով Վահագն Խաչատրյան նախագահով մի քանի նախարարներին էլի ուղարկել եմ քանի ամիս առաջ, բայց ուզում են ծածկեն, որ մամուլը չխոսա դրա մասին, նայած ինչ մամուլ, ես շատ կուզենայի այդ նույն թեման բացվի Արմեն Պրեսում կամ Մեգում, բայց դե հասկանում եմ, ես մամուլի մարդ եմ, բայց գիտեք, կա ասացված, ասում է the truth must be told, իրականությունը պետք է ասվի, բայց ուրիշ ասացված կա, որ ասում է toutes les vérités ne sont pas bonnes à dire, ամեն իրականություն պետք է հայտնել, ես կնդում եմ, որ պետք է հայտնել, քանի որ երբ գտնվում է Ֆրանսիայի դեսպանատանում միասնավորություն, որ չի պաշտպանում Ֆրանսիայի շահերը, ինքը նրա համար ազդեր, այլ ինչ-որ ֆինանսական շահեր, նրա մեջ մտնում է դավաճաններ Հայաստանը, ես դա չեմ ընդունում, նրա համար ինչպես հայտարարել եմ, ես հացադուլ եմ անում, մնում եմ ստեր օր ու գիշեր, չեմ չարժվում, որ եկա առավոտը ոստիկանությունը ինձ սպասում են, չիտողեցին պալատը բացեմ, ոչ էլ քննելու, գիտեք դոբրակ կա, ոչ էլ մի հարմարություն, ինձ էտի չի խանգարում։ Բայց ժողովրդավարական երկիր է Ֆրանսիան, հումանիզմը ինչ եղավ։ Դե հումանիզմը դեմոկրատիան էտի թուղթի վրա է, բայց իրականությունը ուրիշ է, դեմոկրատիա ոչ մի տեղ չկա աշխարհում, կա ձևեր, կա կոմեդիա, կա պոլիտիկա, բայց ինչ վերաբերում է Հայաստանին ու այս ազգին, ես նորից եմ ասում, ես չեմ դատարում այդ հացադուլը մինչև անլույոր լքի Երևանը, ու այսօր 14 հուլիսին սկսա, նայ հունիսին գներեք, դե նայենք մի ամիս հետո 14 հուլիսը այստեղ Ֆրանսիայի անկախության օրը ինչ ձևով է նշելու, երբ հայրուրավոր հյուրերի առջև տեսնելու է մի մարդ, որ շատ վիճակի մեջ է, կարող է արդեն կամ մահացած լինեմ, քանի որ առողջական մեծ հարցեր ունեմ, կարող աշտաբուկությունը լինի ստեղ այդ օրը, բայց արդեն ճնշումը կա,
asumen Baikar Mincheveç, եւ ոնց asumer Montemelkoniana իմ ֆիլմերիս մեջը notre lutte est légitime es գրիվը es Baikar-ը լեգիտիմա ու ես տաննելու եմ Mincheveç որիշ տարբերակ չունեմ Պարոն Նիկոլյան դուք տևական ժամանակ է այս մասին բարձրացանել եք նաեւ մամուլում որևէ արձագանք դեսպանատնից եղել է հաստատ դեսպանատանը դիգին դեսպանը իմ հետ կապ չունի չի էլ ուզում բայց ես ասեմ մի բան դեսպանատանի աշխատողները սաղ գոհ են իմ գործից քանի որ ինքը ստեղ վարվում է իրանց հետ ոչ իբր դեսպան ոչ իբր ղեկավար ար իբր դիկտատոր շատ գոհ են բայց չեն կարա ասեն ու իմ գաբը ներսի աշխատողների հետ որ ինձ այդքան ինֆորմացիա են տալիս չի լինում ոչ հեռախոսով ոչ WhatsApp-ով ոչ ինտերնետով լինում է հին տարբերակով հին վարիանտով նրա համար ինքը գժվում է դե ոնց եմ իմանում ինչ է լինում իրա մոտ ով է ինձ այդ տեղեկությունները տալիս է պաշտպանում եմ այդ աղբյուրները դրկուս այստեղ այնտեղ դա իմ բարդականությունն է ու նորից եմ գրգնում ես վերջ չեմ դալու ու առաջի անգամ չի երկու անգամ արել եմ այդ նույն հացադուրը Ֆրանսայում ու երկու անգամ ես եմ հաղթել կամ ես կամ ինքը մինչև 14 հուլիս նայենք ինքը լինելու է ստեղ կամ արդեն գնալու է ես համոզված եմ որ գնալու է քանի որ արդեն Ֆրանսայում կառավարությունը մի քանի օրից դեղյակա ինքը նրա համար ուզում է դեղը փոխի 14 հուլիսի հետ մեծ տոնա իրան ասել են չես փոխի միշտ եղել է դեսպանատանում բայց դու մեզ վրա ես խնդում Նիկոլյանը մեզ ուղարկեց իր հայտարարությունը ես կապեր ունեմ թե գուս մի քանի նախարարի հետ Ֆրանսայում Բրունո Լե Մեր դեկի գործերի նախարարը Մակրոնի կաբինետի հետ Հիմա իրան ուզում են հանեն, բայց չգիտեն ոնց վարվեն, ուզում են ծածկել, ծածկել չի։ Իսկ Հայաստանի արտաքին գործերի նախարարությանը դիմել եք, արդյոք պետք չէր նաև նոտա հղել։ Գիտեք ինչ, Հայաստանի արկոս նախարարությունի հետ էլ կապել ունեմ, իրանք շատ լավ էլ դեղյակ են, բայց մտածում են, որ այդ մասին անհարմարախոսալը, հասկանում եմ իրանց ասելիկը ու իրանց գեցվածը բայց ի վերջո ժողովուրդը պետք է իմանա ու ժողովուրդը մնալու համար գամամուր իմանայած ինչ մամուր ու շնորհակալ եմ ձեզ որ դուք այդ առիթը տալիս եք որ իրականությունը ժողովուրդը իմանա դուք բացահայտումներ եք արել նաև Վիոլա ջրի հետ կապված այնտեղից արձագանքներ կան եւ ինչ են այսպես ասած հակադարձ ուրեմն այդ 5 միլիոնի մի մասը Ֆրանսայի տես պանը Ան Լույոն Վեոլիա ջուր, ուրեմն ինչպես ասել եմ դրել են այստեղ ղեկավար Մարիան Շահինյան, որ կոռուպցիոն գործերի մեջ լավ հասկացող անձնավորությունը պետություն լավ աշխատում, բայց որ իրան պաշտպանված զգա Հայաստանի Հանրապետության կառավարությունի մոտ դե ինքը ամենամիս լավ գումարներ է տալիս Ալույոյին ու այդ հարցում արդեն հասել է Վելիա ջուր ընկերություն գլխավոր Փարիզում դրա համար պետք է շուտով գալ ճշտել ու հասարակ մի բան ֆինանսական բաժնի ղեկավարը ով է եթե իր ամուսինի ընկերը չի ինչի համար նախկին ֆինանսական բաժնի ղեկավարը անընդհատ գործից քանի որ ինքը չեր ուզում կոռուպցիա այսօր ինքը տատի մեջ է Մարիանա Շահինյանի հետ ու աղջել է երկու անգամ դե ուրեմն այս անգամ Հայաստանի մեջ կոռուպացիոնն էլ պետք է ոչնչացնել բայց ամեն ինչը կապված է այս անձնավորության հետ Պաստորին դեսպանի եւ ադրբեջանի կապը ձեր գնահատմամբ երբանից է սկսվել պատերազմից թե դեսպանը որ հասել է այստեղ դե իրանք ուսումնասերցին ով այս դեսպանը
տեսան, որ ֆրանսական մամուլը գրել է իր մասին Կոլումբիայում, ինչ ա եղել մի քանի բան, փորձեցին, դե ինքը որ շատ փողամոլա, գիտեք, երբ ունես միջոց լավ հարստանալ գախնի ձևով, ընդունեց, դա էր պլուս այդ սխալը, նրա համար Ադրբեջանը, որ Իրան հանձնում է մեծ գումարներ, իր ամուսինը գնում է երկու անգամ Բաքու, չեն հանձնում ուղիղ, այլ հանձնում են HSBC Hong Kong հաշվին, բայց Չերեզ Qatar Foundation, դե իրանք մասնակցել են այդ հարցով, տեսնում ենք Եվրոպայում, պարլամենտներում, թեկուզ Ֆրանսայում տարբեր քաղաքական մարդ իրանք գնել են փողով, կոռուպցիոն Հայաստանում չի, սա աշխարհում ա լինում, կամ դու մաքուր ես ու չես ընդունում, կամ ընդունում ես ու արդեն օրենքի խախտում ա այդ։ Որևէ կերպ, եթե մինչև այս ձեր ներկայացրած փաստերի վերաբերյալ, եթե դա չի ներկայացնում, չի հակադարձում Ֆրանսիայի դեսպանատունը, սա նշանակում է, որ իրենք պարզապես չունեն փաստեր հակադարձելու։ Իրանք շատ լավ ունեն այդ փաստերը, իրանք ստուգեցին Հոնգ Կոնգի կառավարության այդ փաստերը, որ ես իրանց ուղարկել եմ, իրանք իրան հանում են այստեղից, ինքը գնում է, դա ամուսնացել է, որ այդ որոշումը կա, բայց ուզում եմ ծածկել, որ հայտարարք չի, սկանդալ է, ինչ չի, ինչ կարամ ասեմ, որ ինքը որ Ֆրանսա գնում է, Կոմիսիոն դանկետ ա լինելու, նշանակում ա Կոմիսիա ուսումնասիրում այդ հարցը, արդեն վրա աշխատում են, բայց մինչև ինքը, չենք էլ հասել դադարան, նախ ինքը պետք ա հասնի Փարիզ, ու պետք ա հասնի Փարիզ, երբ իրան կհանեն այստեղից, ես ամեն ինչ անում եմ, որպեսի արագ ձևով գնա, որպեսի, արդեն ես գիտեմ, որ ինքն էլ ասել ա ներսում, արդեն հաղթել ա, հիմա միայն մնաց ժամացույցի հարցը, երբ ես չեմ ընդունում, որ էթի ինքը կախնի ձևով գնա օգոստոսին, երբ կլինեն երկու ժողովուրդները, Ֆրանսիայի ու Հայաստանի արձակուրդի, ու թեկուզ մամուլը, նրա համար ժամկետը գտել եմ 14 հուլիս Ֆրանսիայի անկախության օրը, ու նրա համար սկսել եմ այդ հարցադուլը 14 հունիսին։ Շնորհակալ եմ շատ, ձեզ համբերություն եմ մաղթում։ Շնորհակալություն ձեզ։